ամբողջային live farming-ը YouTube-ի անալիքի հետևորդներ։ Ես եմ Անա Սարգսյան։ Գտնվում եմ Սաչնովահինգ հասցեում 5 կոնկրետ խանութ սրահում, որտեղ ներկայացված են միայն հայկական բրենդերը։ Իսկ այս գեղեցիկ սրահում մեծ լուսավոր նաև քնեցիկ ներկայացված է Նարեկածին բրենդը, որի նպատակն է ապրեցնել հայկականը, ներկայացնել մշակույթը հայկական, որը դարերով եկել եւ այսօր մենք իրականում ամբողջ աշխարհին խնդիր ունենք ներկայացնելու եւ ապացուցելու, որ մենք եղել ենք կանք ու լինելու ենք, ու դրա վառ ապացույցն են հենց այս գեղեցկուհի կնոջ Էլենի եւ իր ամուսնու ստեղծած եւ ընտանեկան ստեղծած բիզնեսը, որը դեռ բավականին երկար տարիներ է, որ իրականում կա, թե ինչպես է ստեղծվել եւ որտեղից է սկսել այս պատմությունը, ներկայացնել, շարունակել այն գործը, որը ի սկզբանե եկել է իրենց պապիկից, հայրիկից, եւ շարունակվել, ստեղծվել եւ իր ուրույն տեղը գտել, ես կասեի, ոչ միայն Հայաստանում, այլ առհասարակ աշխարհում, որովհետեւ այս բրենդը ճանաչում են աշխարհի տարբեր ծայրերում։ Այն հիմա ողջույն։ Բարիցուս։ Ինչպե՞ս եք, Էլեն ջան։ Լավ, շնորհակալ եմ, Մա ջան։ Եկեք ձեր ամուսնուն էլ խնդրենք մոտենա այստեղ։ Կներկայանաք։ Սահակյան Մհեր։ Ահա, Սահակյան Մհերը եւ Սահակյան Էլենը, ամուսիններ, ովքեր մեկը մյուսին ձեռքը բռնած շարունակեցին Մհերի հայրիկի գործը։ Մեր հայրիկի։ Ձեր հայրիկի, այո, Էլենը միշտ ասում է մեր հայրիկի, հաճելի է։ Ձեր հայրիկի գործը եւ այս գեղեցկությունը, այս հզոր ուժը, էներգետիկան եւ մշակույթը տարածեցիք, բերեցիք, ցույց տվեցիք ամբողջ աշխարհին։ Խնդրում եմ, մի փոքր ներկայացրեք, ինչպես ստեղծվեց բրենդը։ Նարեկածին ապրանքանիշը արդեն 12 տարվա կյանք ունի, բայց դե ֆակտո 35 տարուց ավել այս գործը կա։ Բնականաբար մենք իրեն որպես բիզնես չենք վերաբերում, սա պատմական հզոր արժեհամակարգ ունեցող աշխատանքներ են, քանի որ գործունեության հենց սկզբից եւ ես, եւ Մհերը, եւ Մհերի հայրիկը նպատակ ենք ունեցել մեր ամբողջ ազգին ճանաչեցնելու այն, ինչ որ մերն է, հստակ տարանջատելու մերը օտարներից, որովհետեւ այսօր շատ է շուկան հեղեղված այդ օտար ոչ հայկական իրերով, որոնք պրոպագանդվում են որպես հայկական եւ դարձնում ավելի հայեցի իբրև իրականում։ Այո, ու շատ վատ է, որ այդ զարդերի եւ առհասարակ ոչ միայն զարդերի գորգերի հիմքը հայկական չէ եւ ավելին հարում է մեր շնամի ազգերին, այսպես ասած։ Նարեկածինը, ես միշտ ասում եմ, որ Աստուծո տրված անվանում է, մենք Նարեկ ծնած ազգ ենք եւ Գրիգոր Նարեկացու, Նարեկ Մատյան ողբերգությանը, Նարեկը բնականաբար յուրաքանչյուրիս համար շատ թանկ արժեք է եւ ընդհանուր համամարտկային առումով մենք ուզում ենք, որ ամբողջ աշխարհը իմանար, որ մենք Նարեկ ծնած ազգ ենք։ Սակայն այնտենց փոքր առումով մենք նաեւ գաղտնի ունենք, մեր երեխաներից առաջնեկի անունն է Նարեկ, դրա համար ապրանքանի շանվանել է Նարեկածին, Նարեկ ծնած։ Ես հավելեմ, որ այտենց ավելի շատ համեստություն է անում Էլենը, որովհետև նա 4 բալիկի մայր է այս գեղեցկուհին, կարծում եմ հենց Նարեկածինի այս էներգետիկան է նաև, նրա ամուսնու էներգետիկան է, որ այսքան գեղեցիկ տեսք ունեք, նաև պապա շատ բավականին կանացի եւ գեղեցիկ։ Շնորհակալ եմ շատ։ Մեր զարդերը յուրաքանչյուրը հարում է մի տարածաշրջանին, սկսված Արևմտյան Հայաստանից, Արցախով վերջացրած, Սյունիքի նաև, որին շատ հարազատ եւ այտենց խոցելի թեմա է։ Եվ պետք է ասեմ, որ քանի որ մենք հզոր մշակույթ ունեցող ազգ ենք, որևէ դետալ պատահաբար չէ զարդի վրա դրված, ամենը այսպես ընտրված են առանձին հատուկ, եթե նկատեք, այդպես քաոս, ինչ որ քաոսային վիճակներ չկան զարդերի վրա, հստակ, ավելի դետալային եւ ընտրված։ Տեսնենք, որպեսզի այդպես լավ նկարագրեմ, եթե մոտից տեսնեք, սա բերանը բաց վիշապներն են, եւ գիտենք, որ վիշապները վաղագն Աստծո խորհրդանիշն են, այո։ Մենք սովորաբար ասում ենք, որ սա, շատերը ասում են կանացի զարդ են, բայց ես սա անկալում եմ որպես տղամարդու զարդ, ու այո, ու գիտեք, որն է հետաքրքիր, որ մեր հայ տղամարդիկ վախենում են սա գրել, ասում են դե կանացի, բայց այստեղ դեպքեր են ունեցել խանութում, որ արտասահմանցի տղամարդիկ են գնել իրենց համար, եւ որ աղջիկները պատմել են խորհուրդը, ասել են, որ առնականության ուժի խորհրդանիշն է վիշապ Վահագն Աստծո խորհրդանիշն է,
գնել են, կրել են եւ հետո ֆիդբեքեր են ունեցել, որ շատ սիրել են ու գնել են նաեւ ընկերների համար։ Թե ձեր վրա այստեղ կարող ենք նաեւ սրա մասին խոսել, որ ես գրում եմ։ Այո, ներկայացված է Վասպուրականի ազգային վզնոցը եւ Վասպուրականի ազգային թևնոցը, այստեղ դարձալ որևէ դետալ պատահական չէ ընտրված, կենտրոնական դետալը մեր ծաղկած խաչն է։ Դե գիտենք, որ խաչը մեր տիրոջ խորհրդանիշն է, կարծում եմ, որ գույնն էլ հատուկ պատահական չէ ընտրված, դեռ սա հենց բնօրինակի վրա է եղել, սերդոլիկ է։ Ես սա կապում եմ, քանի որ ծաղկած խաչի վրա է դրված այդ կարմիրով ներկված գույնը, կարծում եմ, որ Քրիստոսի արյան գույնն է, այո։ Սրանք մեր տերևներ են ոչ միայն հայկական մշակույթում, այլև եթե համաշխարհային մշակույթը տեսնենք, սրանք շատ մեծ տարածում ունեն հնդկական մշակույթում, պարսիկների մոտ կա, սա պատգաբերության խորհրդանիշն է եղել, բայց մեզ հայերիս մոտ նամանավանդ Վասպուրականի շրջանում շատ տարածված է եղել եւ ասում են, որ սկեսուրները կամ մայրիկները նվիրել են հարսներին որպես պատգաբերության խորհրդանիշ, ու շատ գովելի է, որ այսօր այդ մշակույթը կարծես վերաձևավորվում է, որովհետեւ ունենք շատ հարսիկներ, որ գալիս են ասում են հարսանիքին ինչ խորհուրդ կտաք, ինչ կրեմ, եւ մենք բնականաբար խորհուրդները ներկայացնելով իրենք միանգամից հարում են դեպի այս վզնոցը։ Ես ուզում եմ մեր հետևորդներին անպայման հորդորել նաև, որ գան ու տեսնեն, ոչ միայն տեսնեն, նաև կրեն ու այս էներգետիկան, այս գեղեցկությունը տվյալ պահին մենք խնդիր ունենք, մերը ներկայացնել, մերը ցույց տալ, մերը ունենալ, մերը կրել, հայեցի ապրել, որովհետև սա, ինչպես ասում են, պատրաստված է Հայաստանում, արտադրված է Հայաստանում։ Այն էլ այսքան էներգետիկ դաշտով, այդքան պատմությամբ ու այն, ինչպես որ դուք եք տվյալ պահին ներկայացնում մանրամասն, հավատացեք, այսքանը լսելուց հետո չես ուզում այլևս ոչ մի ուրիշ զարդ, օտարամոլ ինչ-որ բան կրել, հավատացեք։ Ես ուզում եմ նաև թևնոցները նաև սրանք վզնոցներ են դարձալ, այս թևնոցները նաև կունենան իրենց պատմությունը, իհարկե պատմությունը մի հատ էսպես որ անեք, ձայնը կարծում եմ լսվում է, նորից եմ ասում, ոչ իշտ պատահական չարքերից ազատվելու, ես դա գիտեմ նաև մեր ներերություն պարերի մեջ, երբ որ օգտագործել ենք նաև հարսի պարի ժամանակ, երբ որ կլոր շրջան ենք բռնել մոմերով հարսի պարի ժամանակ, նաև եղել են այս զնգացնելու պահերն են եղել ու գործիքներ են եղել, զանգակներ են եղել ու ոտքի հարվածներով նաև, որ թույլ չեն տվել չար ուժը մտնի եւ այդ նորապսակների կյանքը փչացնի, այնպես որ նաև այս զարդերի մեջ կա այդ խորհուրդը, որը դուք պատմեք այս ուղակի այս կողքից։ Մենք ընկերներ ունենք ու նվիրել ենք զարդեր, որոնք զնգում են, իրենք են այդպես ասում, թե կիմներ են զնգում։ Այո, եւ այդ ընկերուհիս միշտ ինչ որ կարևոր հանդիպման գնալուց ասում այդ ականջողներն եմ գցել, որովհետև հավատում եմ, որ ինձ պաշտպանելու է, ես իրականում մի փոքր սկեպտիկ եմ այդ ամենին վերաբերում, որովհետև քրիստոնյա ազգ ներկայացնող հավատ ոչինչ չունենա, բայց չմոռանանք, որ մենք հեթանոսական նաև արմատներ ունենք։ Բացի, կարծում եմ, որ մեր մշակույթը դարեր վերապրած եւ փորձ ունեցող մենք ժողովուրդ ենք եւ ոչինչ անտեղի չեն ասում, այդ որ ասում են մեր տատիկները ասել են տարիների ընթացքում, հասկանում մեզ, որ տատիկները իրականում շատ ճիշտ են, շատ բաներ ասել։ Այո, ես ուզում եմ, գիտեք, ինչի մասին խոսել, քանի որ հիմա բոլորիս սիրտը վեր քունի ու բաց է, սրանք մեր անբաժան հատվածի, ես միշտ ասում եմ, որ Հայաստանի անբաժան հատվածն է Արցախը, երբևէ չեմ տարանջատում, մեր մասնիկի, որը հավատում եմ, որ հետ է գալու, բոժոժներն են։ Դե գիտեք, որ բոժոժները դա մեր մետաքսի ճանապարհը եւ այլն։ Մեր այո։ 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 Պատմեք այ հենց իր խորհրդի մասին նաեւ, որ իրականում մենք հայերը շատ այդպես նաեւ պրակտիկ ազգ ենք եղել, սա եկել է կենցաղից։ Գիտեսպես ցույց տամ։ Մեր տարազների կոճակներն են իրականում, որ կապվում եսեք մեր կոճակների նման, այսպես ու կարծում եմ, որ շատ գեղեցիկ են եղել, իրենք եղել են կոճակներ, որոնք դարձյալ ունեցել են չարքերից պաշտպանելու խորհուրդ։ Նաև նույն պատղաբերության խորհրդով, քանի որ գիտեք, որ բոժոժից թիթեր է դուրս գալիս, գեղեցկություն է դուրս գալիս, մարդիկ հավատացել են, որ երբ որ կանայք սա կրել են, անպայման իրենց մեջից, իրենց այդ հոգևոր գեղեցկությունը, այո, ծնվելու է, այո, եւ սա բնականաբար շատ
շատ հատուկ է եղել դեպի Սյունիք, դեպի Արցախ ընկած տարածաշրջանին, այդ պատճառով մենք ասում ենք, որ սա Արցախի բոժոժներն են ու այսպես շատ հստակ պայքար ենք մղում հիմա մեր ճակերտավոր բարյացակամ հարևանների դեմ, որովհետև նրանք ուզում են սա յուրացնել, անգամ վերջերս խնդիր էինք ունեցել, այո, բայց քանի որ Նարեկածինը, նորից եմ ասում, ոչ միայն ապրանքանիշ է, այլև հստակ մշակութային պաշտպանությանը հիմնված այսպես ապրանքանիշ, մենք ամեն բան անում ենք, որ չկարողանան յուրացնել այն, ինչ որ մերն է, դրա համար անընդհատ մեր հաճախորդներին ասում ենք, որ անպայման իմացեք ինչ եք կրում, եթե անգամ դա Նարեկածին չի, մենք ունենք շատ ու այլ լավ ապրանքանիշ, որոնք հայկական, այո, հայկական մշակույթն են ներկայացնում, ես ասում եմ, որ գնում եք, անպայման հարցրեք, ինչ եք գնում, ինչ խորհուրդ ունի, որտեղից է, որովհետև հիմա շատ են նամանավանդ երիտասարդները շատ են շրջագայում ու ասում եմ, որ ձեզ դրսում հարցնեն, դուք կարողանաք հստակ ասել, որ սա հայկական է, որ սա այս տարածաշրջանին է, որպեսզի մեր թշնամիները չկարողանան յուրացնել, այն ինչ որ երբևէ չեն ունեցել։ Այո, այն է գոտին, այն է գոտին։ Խնդրում եմ մի հատ այս գեղեցկությունը տեսեք, որը նաև ինչ քանի տարվա պատմություն ունի։ 200 եւ ավել։ Օ՜օ։ Օ՜օ։ Այո, դուք ցուցադրեք եւ խոսեք։ Դուք սա շատ կսիրեք, սա Սյունիք Զանգեզուրի գոտին է։ Շատ հին։ Այո, ինձ համար շատ թանկ է ոչ միայն իր պատմական արժեքը, սա սկեսուրս է նվիրել, երբ որ ես ունեցա իմ 4-րդ բալիկին, իրեն է նվիրել է հայրիկը, դե պատկերացրեք ինձ համար ինչ արժեք ունի, եթե նկատեք այս զարդանախշը, հիմա պետքա գաղտնիք բացեմ, կոչվում է Հյուսիսային Սևադա, մենք այնքան զարգացած վարպետներ ենք ունեցել, որ այսօր այս գործը չեն կարողանում անել, բայց այլ են 200 տարի առաջ, սա չեն կարողանում այս տեխնիկան վերականգնել, ինչ որ տեսնում եք ձեռքով, հատիկ-հատիկ նկարված է եւ երբ որ հիմա փորձում են ինչ որ այսպիսի բան ստանալ, ստացվում է շատ տգեղ, ոչ հարթ, այսինքն ընդամենը լցտում են մատերիալի մեջ եւ շատ տգեղ բան է ստացվում։ Ու յուրաքանչյուր դետալ, եթե նկատեք, արևն է Վահագնի խորհրդանիշը, խաչն է քրիստոնեության խորհրդանիշը, այսինքն դետալ գոտու վրա որևէ դետալ երբևէ անիմաստ տեղը չի դրվել։ Այո, եւ բնականաբար գիտենք, որ գոտին դարձալ նաեւ կենցաղային նշանակություն է ունեցել, երբ որ կապվել է մեջքին, տակ է պահել նախ, երկրորդ ասում էին, որ արդեն բալիկի սպասող կանայք պետք է պահեն, որպեսզի այդպիսի գոտին իրենց ուշ տա ու պահպանի երեխային։ Եվ գոտին ինքը, քանի որ հենց կամբող այո, այո, նաև այսպիսի մի բան գիտեմ, որ երբ որ ինչ-որ մեկին գոտի ես նվիրում, դա նշանակում է, որ նա հավերժ քոնն է, կապում ես իրեն քեզ հետ, այո, այո, եկեք ես ձեզ կապեմ հիմա, փորձեմ կապել։ Ես հիմա չեմ կարող բացատրել ինչ եմ ասում, որովհետև Սյունիքի այս ամեն ինչը մի հատ Սյունեցին կրում է այս պահին, սա երազանքի պես հասված Երևանակնկալ էր ինձ համար, ուզմունք սիրոք շատ է այս պահին, շնորհակալ եմ, ուղղակի մի քանի րոպե վայել եմ այս ամեն ինչը, դուք էլ տեսեք, իսկ եղել է, որ գան հարսանյացի համար ուզեն ու վերադարձնեն սա նույնպես։ Շատ, շատ, մենք համագործակցում ենք մի շարք հայտնի դիզայներների հետ, Արամը Նիկոլյան, Միկան Դանիելյան, Կիվերա, եւ շատ է եղել, որ Արամը զանգել է, ասել է հարսիկներից մեկը գոտի է ուզում, վզնոց է ուզում, եւ եղել է, որ վզնոցները գնել են, բայց իհարկե գոտիները, քանի որ չեն պատրաստվում հիմա վարպետների կողմից, ես իմն եմ տվել, ասել եմ տարեք, կրեք, այդպես կապեք ձեր ամուսնուն, հետո հետ կվերադարձնեք։ Այո, սիրելի հետևորդներ, Life Armenia YouTube-ի անալիքի ուր եթերում ես հիմա գտնում եմ 5 կոնցերտ խանութ սրահում, Սարատնովա 5 հասցեում, որտեղ ներկայացնում եմ Նարեկածին բրենդը, իսկ քանի որ դախին բաց է, մենք հիմա պետք է գնանք նաև ձեր արհեստանոց, ես որը կոչում եմ արհեստանոց, որովհետև այնտեղ արհեստի գործ է ծնվում, կխնդրեմ ձեր ամուսնուն միասին գնանք, որպեսզի նաև մեր եթերի մեջ կարող ենք գնել։ Կարող եք ձեր կուրտկաները վերցնել, Life Armenia-ի YouTube-յան ալիքի ուղիղ եթերում, ամեն ինչ բնական է, ու քանի որ մենք հենց ուղիղ եթերում ենք, ժողովուրդ մեզ պետք է հագնել, պայուսակ վերցնել ու շարժվել, հենպես որ մեկ վայրկյան։
Շարունակում եմ աշխատանքը, իսկ ես եմ Սարգսյանն եմ եւ գտնվում եմ Հերացի 10 հասցեում։ Քիչ առաջ մենք գտնվում էինք Սայատնովա 5 հասցեում, 5 կոնցեպտ խանութում, որտեղ ես ներկայացրեցի Նարեկացին բրենդը Արծաթյա Զարթերի, որի գլխավոր մեղավորների շարունակողներն էին նաեւ Մհերը եւ Էլենը, ասում եմ, չես միշտ խնդիր ունեմ անունների հետ, այնպես որ տվյալ պահին գտնվում ենք Արվեստանոց Արհեստանոցում, այսպես ասած, եւ Մհերը հիմա կասի, թե ինչ ենք անելու, Մհեր ջան։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ, ինչից ամենաառաջի աշխատանքը սկսվում, որ ուզնոցները պատրաստվում են, դա Արծաթյա Հալման աշխատանքն է, որ Արծաթը հալացնում են եւ պատրաստվում է անդերից արդեն դետալները, նմուշները։ Ահա, խնդրում եմ նաև մեր օպերատորը ֆիքսի ես գեղեցկությունը, բացի ես քեզ օգնեմ, որ լույսս ավելի հետաքրքիր լինի ու կարողանաք ավելի գեղեցիկ տեսնել այս հրաշքը, նաև թևնոցը ամբողջությամբ հայկական տարերով։ Էլեն ջան, արի նաև գնային առաջարկը, հա, ասենք ձեր, որ այս վզնոցը, թևնոցը իրականում արժե 130,000 դրամ, որը արժե հաստատ, հաստատ արժե, իսկ վզնոցը 250,000 դրամ, հայեցի ապրելու, հայկական մշակույթը կրելու, այս գեղեցկությունը ունենալու համար միանշանակ արժե ունենալ, արժե ձեռք բերել, էլի եմ ասում ամեն անգամ, սիրելի տղամարդիկ, երջանկացրեք ձեր կանանց, երջանկացրեք իգական սեռին, նաև այս դեպքում հայեցի։ Տղամարդիկ արդեն շատ են սկսել իրենց կանանց նվերներ առնել, այս վերջերս մայրին ասում էի, որ անընդհատ զանգահարում են տղամարդիկ, ուզում են, օրինակ դուք որը խորհուրդ կտայիք, կնոջս ծնունն է, մայրիկիս ծնունն է, եւ ու շատ եմ ուրախանում, ասում եմ, ինչքան կարեւոր է, որ տղամարդը իր կնոջ սրտի ուզածն է անպայման ուզում նվիրի, որովհետեւ ունեն մենք նաեւ դեպքեր, զանգում են ասում են, Էլեն ջան, ինչ որ բան ա տեսել ձեզ մոտ, կարող է հիշեք կինս որ մեկն է հավանել, ասում իհարկե գրում եմ։ Դա շատ կարեւոր է, որովհետեւ մեր այդ մենտալիտետային խնդիր ունենք, որ ցած տղամարդիկ մտածում են, որ չէ, իրանք են էսպես պետք է լինի, բայց հիմա շատ է փոխվել ու շատ ուրախանում եմ, որ իրոք մեր կանայք սկսել են երջանկանալ եւ տղամարդիկ դրա գլխավոր մեղավորներն են։ Լավ է, շնորհակալություն հենց այդ տղամարդկանց։ Հիմա Մհեր ջան, պրոցեսը ինչ ենք անում։ Մենք փորձում ենք հալածենք Արծաթը, որ ուզենանք ստանանք մեր ոնց որ ասած տափակ հարթ լիստը եւ կարողանանք մեր դետալները այդ աշխատանքից հետո պատրաստել։ Ես հիմա ձեզ ցույց եմ տալիս, որը արդեն մենք լիստ ենք պատրաստել, օրինակ այս լիստը, որ մենք պատրաստել ենք, այս հաստության արդեն դետալ ինքը խփվել է, ու գնացուա դրանք հետո բազմաթիվ աշխատանքներ է ձեր ունեցը, մենք ես որը որ մնում ա դետալից հետո, այդ դետալը մենք նորից հալացնում ենք և պատրաստում ենք նորից նույն լիստը։ Այդ կրակը ինչ ուժեղ է։ Սիրելի հետևորդներ, այս պահին Մհերը կրակ է անում։ Կրակից չեք ուզում։ Բացարձակ։ Նույնիսկ այս գեղեցկությամբ անում եմ տվյալ պահին։ Պրոցեսը հետաքրքիր է։ Կարող ես մոտիկից ցույց տալ, թե այս պահին ինչ է արվում։ Այս ամենի միջոցով մենք ստացանք նեղ երկար, կոպիտ ասած, ձող, որից մենք ստանում ենք մեր վզնոցների օղակները, մեր հիշապների հետևի դետալները, որը ավանդվում է կաշվի վրա, ու շատ փորձում ենք այնպես անենք, որ ինքը շատ ապահով պինդ լինի ու աշխատի երկար տարիներ, գոնե ես փորձում եմ 100 տարին աշխատեմ, ինձ չանհանգստացնեն, հանգարճացնի, բանա փոքվել կամ չգիտեմ, ինչ-որ մի բան աերել վզնոցի հետ, զգուշացնում ենք, որ վզնոցի մեջ կա կաշի, որը կարող է մաշվել ժամանակի ընթացքում, մաշվելը դժվար, որտեղ ինքը բնական կաշի է ու մաշվածություն շատ ընդհանրապես չէ եղել, որ մաշվի, ջրի մեջ, ջրից է ինքը վախենում կաշին, որ ջրի մեջ, դիրաձայն է, տենց
Հա, ինքը սարելու ժամանակ մի փոքր այնպես լսեք զնգզնգում է։ Կարող եք վայելել այս ձայնը, ինչը հետաքրքիր է, նենք։ Պրոցեսը շարունակվում է, սիրելի հետևորդներ։ Ինչի հետ եք նաև առհասարակ համադրում, հա, կաշին հասկացան, կան օրինակ, որ աշխատանք լինի փայտի հետ համադրեք, թե չէ։ Միայն արծաթ է։ Փայտի փոքր կլոր դետալներ մենք առաջ օգտագործում ենք վզնոցի մեջ։ Բայց ավելի շատ մենք ավելի տեղափոխվեցինք քարերի շրջան, որովհետև հնադարում բզնոցները եղել են ավելի շատ քարերով, կամ թե փայտով, փայտը մի քիչ ավելի նորաոճ, ավելի տրենդային ուղղակի վնասեր ավելի շատ։ Համը մենք փորձում ենք կրկնել հինը ու նոր էլեմենտներից նոր շունչը չմսնել հնի մեջ։ Հին շունչը մեզ համար է վերակենդանացնել, ոչ թե նոր շունչ, այլ հինը վերակենդանացնել եւ ներկայացնել։ Այո, այո։ Ասեք։ Այո, ու սիրով հիմնվան մեր նոր տեխնոլոգիաները, ավելի նոր գործիքները, ավելի նոր ամեն ինչը կարաս նոր ստեղծես, շատ նորություններ կան, բայց հինը վերել ու մատուցել այն այդ հիմա նույն ձև բավականին դժվար process է եւ հրամցնել հասարակությանը, հա, որովհետեւ մենք այսօր ամեն օր ականատես ենք լինում մի նոր բանի, այսինքն բում, ինչ որ նոր երևույթի, եւ շատերս հաճախ ընկնում ենք դրա ետևից, մոդա կոչվածի ետևից, ինչը ժամանակի մեջ միևնույնն է ապացուցել, որ մոդան դա մոռացված հինն է ու պետք է ոչ թե մոռանանք այդ հինը, այլ պահենք։ Ես տեսնում եմ շատ գեղեցիկ տուփեր, կարող եք խնդրեմ գունային առումով հատուկ ընտրված երևի, կպատմեք ինչու հենց այս գույն ու ինքը ընդհանուր նաև արծաթագույնը բնականաբար է, ինչի, խնդրում եմ ավելի մանրամասն։ Ամեն բան է հատուկ արված, կանաչ գույնը, եթե ինքը եք մատենադանում, տեսել եք, որ մեր մածյանների այդ լենտերը բոլորը այս կանաչ գույնով են համեմված, շատ զարդանախշեր են կանաչով, որը մշտադալարության խորհրդանիշն է, այսինքն մենք այս գույնով ուզում ենք ասել, որ մեր զարդերը միշտ այդ ձեր ասած մոդան, որ անցնում է, նորն է գալիս, իրենք մշտակային, հարատև են, եւ մեր ազգն է հարատև բնականաբար։ Իսկ վրան մեր լոգոն է հենց, որը ինչպես տեսնում եք Ն եւ Ծ տառերը, թռչնատառեր են նաեւ, թռչնատառերն են, որոնք կարծում եմ բացատրության կարիք չկա, որ այո։ Ու ծինը ինքնին ոնց որ ավելի էլի նարեկի առաջին տառի հետ ընդգծել եք։ Հատուկ են կան աստվածածին, նարեկածին, ես կարծում եմ, որ մենք ամեն դեպքում նարեկ ծնած ազգ ենք, եւ եթե հрьяաները ասում են, որ իրենք այնպես աստվածածին ազգ են, չնայած իրենք դրան չեն հավատում, ես կարծում եմ, որ մենք իրոք նարեկ ծնած ազգ ենք, ու հենց այդ մատյան ողբերգությունն ու այդ հոգևոր արժեքներն են, որ այս քաոսիկ աշխարհում մեզ գոյապահպանման իրավունք են տվել, ու այսօր մենք առհասարակ գոյություն ունենք այդքան բանի մեջով անցնելուց հետո։ Ես վստահ կարող եմ ասել, սիրելի հետևորդներ, որ ընտրել նարեկ անունը շատ նաև ռիսկային է, որովհետև դու կրկնակի առաքի պատասխանատվություն է սկրում, որովհետև դա սուրբ անուն է։ Եվ նաև կարող եմ ասել, շփվելով այս ամեն ինչ հետ, զգալով, կրելով այս էներգետիկան, այս լավ մարդկանց հետ, կարող եմ ասել, որ նարեկածինը ինքը, քանի որ հենց բուժիչ երևույթ է ամեն առումով, վստահ կարող եմ ասել, որ այս զարդերն էլ կարող են ձեզ հետ պահել շատ բացասական էներգիայից, եւ վստահ կունենան նաեւ բուժիչ հատկություն, այնպես որ շոշափեք, գնացեք, տեսեք, ունեցեք։ Ինչ ենք անելու, շատ ենք խոսում արդեն, ես էլ եմ կարծես թե ես նաեւ ուզում եմ ես ցույց տալ, ինքը ոնց է ավելի բարականում, ավելի տեսնենք թե վարպետի ինչ է անելու հիմա։ Այդ դուք սառը ջրի, ուղղակի իրան ջրի մեջ է։ Հա, ուղղակի սառացվեցին։ Մենք այդ ընթացքում խոսեցինք նաև, ինչը հնարավորություն տվեց ավելի սառելու, եւ այդ ինչ է կանում, բարակ ավելի իրան բարակացնում են, որ դարձնենք մեր ուզած։ Բարակությանը, որ կարողանանք օգտագործել որպես օղակ, նաեւ փոխստեղծել։ Բզնոցները հավատում են օղակների հիմքի վրա, ու շատ կարևոր է, որ օղակները լինեն շատ պինդ եւ ճկուն։
Երկրորդ, մենք ընդհանրապես չենք տպցնում հողակները, պայկայի աշխատանքը չի դառնում, որ հետո եթե հաճախորդ ուզենա ձևափոխի վզնոցը կամ մի դեպքում դետալ ուզենա հանի կամ ավելացնի, դա լինի շատ վեճ ու պրակտիկ և վճարելու կախարդի չենք։ Այստեղ մենք Հոգրանում է, տեսեք, և այս փոխրության շնորհիվ կամ մենք տեսնում ենք, որ այս փոխրության շնորհիվ մենք տեսնում ենք, որ ինչը ընդհանք փոխրանա, որ կհասնենք այս հենց քառակուսի դառնալով, հետո կամաց-կամաց փոքրանալով, հետո տեղափոխվում ենք դեպի այս կողմ, ցուցենք տալիս արստագործի ձեզ ամենակարևոր գործիքը, որը կոչվում է ֆիլեր։ Ֆիլերը չգիտեմ հայերեն, ռուսերեն, բայց մենք դենց ենք ասում։ Ֆիլերը հիմնականում կանայք գիտեն, դեմքի հետ կապված։ Ֆիլերը ինքը տարբեր չափսերով, երբ որ ինքը այնքան փոքրանա, որ այս անցքով կանցնի, արդեն աշխատանքները գրվում է, կկամաց-կամաց փոքրանալու տարբերակով, և ինքը գալիսը հասնում է այս սենց, այդքան բարակելու աստիճան ավելի։ Օրինակ սա ավելի կարելի ասել, ասենք նույն քաշի են, բայց ինքը արդեն աշխատանքը կատարված, բարակ, փոքրիկ լարադարձել ու արդեն ամեն ինչ կարելի է կատարել։ Կատարել։ Հասկացա։ Գիտեք ինչներ ինձ հետաքրքիր, Էլենը կադրից դուրս է, Էլեն ջան, խնդրում եմ մոտեցիր։ Խոսեցինք ամեն ինչի մասին, բայց չիմացա, թե մասնագիտությամբ երկուսդ իրականում ինչեք, ովքեր եք մասնագիտությամբ։ Ես ավարտել եմ կոնսերվատորիան, Երևանի պետական կոնսերվատորիան, կլարնետահարեմ, շատ եմ սիրում իմ մասնագիտությունս, բայց նվագում եմ, ավելի շուտ նվագել եմ միայն դասական, քանի որ այդքան զարգացած չի Հայաստանում դասական երաժշտությունը ու կլարնետահարներն էլ այնքան շատ են ու ավելի կոպիտ արտահայտվեմ, որ խորոված փարթիների հետ ավելի համահունչ։ Ճիշտ ասած, ընտրեցի իմ ընտանեկան բիզնեսը, ընտանեկան աշխատանքը, իմ հայրս, որ այդքան տարիներ չարչարվել ու փորձել այնպես անի, որ չկորեն մեր հայկական զարդերը, իր մայից հետո թույլ չտվեցի նաև ես, աշխատեցի ամեն ինչ անեմ, որ ամբողջ աշխարհը տեսնի, այո։ Շնորհակալ եմ։ Իսկ ո՞մա ստացվում է, իսկ ինձ ավարտելա, չգիտեմ։ Պատմել ինձ։ Բանասեր եմ մասնագիտությամբ, ԵՊՀ-ի հայ բանասերության ֆակուլտետն եմ ավարտել ու հիմա որ ասում են մերնող ֆակուլտետը, շատ ցավ եմ ապրում, որովհետև կյանքում ինչ որ ինձ տվել է այդ կայուն խոսքը, հաճախորդների հետ շփումը եւ այլն, կարծում եմ որ իմ ֆակուլտետը ու իմ դասախոսական կազմը շատ մեծ ներդրում են ունեցել դրանում, կարծում եմ իրենց քիչ են նման բան ասում, բայց ես շատ մեծ շնորհակալական այսպեսի բառեր եմ ուզում ասել մեր ֆակուլտետին, որովհետև իրոք արժե համակարգ ունեցող ֆակուլտետ է, եզակի արժե համակարգ ունեցող ֆակուլտետներից է հիմա Հայաստանում։ Կարծում եմ սերունդ, սերունդ, որը հետագայում նաև կարողանում է այդ գիտելիքը օգտագործել, նաև փոխհարաբերություններ ստեղծելու, այսպես կազմելու հարցում, ինչը բիզնեսում համար առաջին գործոնն է, եթե բիզնեսմենը կամ առհասարակ ցանկացած մարդ ինչ որ աշխատանք է անում ու չկարողացավ ճիշտ ներկայացնել եւ բանակցել դիմացինի հետ, միանշանակ դա պրավալ է, այսպես հայերեն ասած չի ստացվելու, էլի, այնպես որ իրոք ափսոսանքով ենք տվյալ պահին խոսում, բայց ափսոս ունենք, Սրապինյան Սերժը կարծում եմ իրեն բոլորը ճանաչում են, շատ հայտնի ու խոսք ուներ, որ ասում էր, եթե բանասեր եք, ուրեմն ամեն ինչ կարողանալու եք անեք, ամեն ինչ, որովհետև խոսել գիտեք ու գիտեք ճիշտ խոսել, իսկ լեզուն աստվածաշնչում էլ է գրված, որ կամ քանդում է, կամ կառուցում է, դա ամենակարևոր բաներից մեկն է։ Սիրելի հետևորդներ, Life Armenia YouTube-յան ալիքի ուղի եթերում ես գտնվում եմ, այնպիսի մի արվեստանոց, արհեստանոցում, որտեղ երաժիշտ կլարնետիստ, կլարնետահար եւ բանասեր գեղեցկուհին
միացրել եւ ստացել են ընտանիք, միացել ստացել են ընտանիք, որտեղ շարունակվել է նրանց հայրիկի աշխատանքը։ Նրանք ստեղծել են Նարեկացին բրենդը։ Այս մասին երկար կարելի է խոսել, երկար կարելի է պատմել առհասարակ նրանց հարաբերությունների մասին, որ եթերից դուրս դուք չեք տեսնում։ Այն ջերմության մասին երևի հենց այն նման ընտանիքների շնորհիվ է, որ ծնվում են այն հրաշքները, պահպանվում է մեր մշակույթը, եւ այս մարդիկ են, որ շարունակում են դա տալ աշխարհին, ցույց տալ, որ մենք եղել ենք, կանք, լինելու ենք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ ինձ ընդունեցիք, շնորհակալ եմ, որ այսքան լավ էմոցիաներով ես գնալու եմ այստեղից։ Ձեզ ասում եմ շնորհակալություն, իսկ Life Armenia YouTube-յան ալիքի հետևորդներին ասում եմ մնացեք մեզ հետ, քիչ հետո ես նորից կմիանամ ձեզ, բայց արդեն ուրիշ ֆորմատով եւ ուրիշ վայրից։ Լավ մնացեք։ Հաջողություն։ Շնորհակալ եմ շատ։ Եկեք գնանք տանը այդ սուրճը խմել, էլի ինչ կլինի, այստեղ խմելու տեղ չի։ Չէ, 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 այստեղ չէ։